Սիրուն կանգնել եք, սիրուն հարցեր։ Ահա, պարոն նախագահ, լավ, անդրադառնանք դատական նիստերի դահլիճում կատարվածին, կհավատեք մի որ այսպես խրոխտ, մեկ-մեկ էլ հոդերը սխալ ասելով ձեզ մեղադրանքներ կուղղեն, նախ որպես քաղաքացի, հետո որպես երկրի ղեկավար։ Ինչ ա նշանակում։ Բա տեսնում եմ, չհավատամ, իհարկե հավատում եմ։ Բայց այս աստիճան, այս որակումներով Ավելի վատին սպասեք։ Ոչ թե միայն իմ հանդեպ, բոլորի հանդեպ։ Այդպես ալնելու։ Երբ որ դատախազը իրեն համարում է իշխանության մաս, էլ ինչ եք սպասում։ Շատ ավելի վատ ալնելու։ Պարոն Սարգսյան, այս դատախազները նաև ուրիշներ, հա, երկար տարիներ, որ աշխատել են մարմնային դատախազությունում, նաև ձեր ժամանակ են աշխատել։ Ինչպիսի որակ է եղել ձեր ժամանակ դատախազությունում, որովհետև կա նաև, այն ժամանակ ես հիշում եմ, որ նաև ձեզ էին մեղադրում դատավորներին թեկուզ պատվերներ տալու, նաև քաղաքական բանտարկյալներ ասում էին կա երկրում։ Կարծում եմ դուք ինչ-որ հավասարության նշան եք դնում, փորձում դնել, բայց դա ձեզ չի հաջողվում, որովհետև դուք չեք կարող մի օրինակ բերել, որ ինձ ասեին պատվեր տալու մեջ։ Չկա այդպիսի բան, չկար։ Պարոն նախագահ, հունվարի 28-ին ուղղված ձեր ուղերձում հանրությանը և հայոց բանակի օրվա առթիվ նշել էիք, որ մեր գոյության գրավականը հայոց բանակն է, այսօր այդ գոյության գրավականը փոխում են, բանաձևը փոխում են, ասում են արտաքին միջազգային երաշխավորները պիտի դառնան։ Հիմա այդ երաշխավորը կարող է դառնալ, օրինակ, TRIPP-ը, ինչին ուզում են հավատացնել մեզ։ Գիտեք, ինձ համար դժվար է միանշանակ պատասխան տալ, որովհետև չգիտեմ, թե TRIPP-ը ինչ ա մինչև վերջ։ Ինչ ա ըստ ձեզ, դուք ինչ եք հասկացել մինչ այս պահը։ Ես հլա ոչ մի բան չեմ հասկացել։ Հասկացել եմ, որ ադրբեջանցիները դրան անվանում են միջանցք, թուրքերը դրան անվանում են միջանցք, Հայաստանի հանրության մի մասը անվանում է միջանցք, Իշխանություններն ասում են տնտեսական հնարավորություն, քաղաքական։ Համարում են անվտանգության երաշխիք, չգիտեմ, կամ երաշխավոր, կամ խաչմերուկ, կամ ինչ-որ բաներ հնարավոր, բայց ինչպես հայտնի է, իրանց ասածները մի շաբաթ հետո կփոխվեն, մի ամիս հետո կփոխվեն, երկու ամիս հետո բոլորովին հակառակը կլինի։ Շատ պարզ է, էլ, այսինքն իրանց ասածով չեն կարող։ Բայց ռիսկեր տեսնում եք դուք, օրինակ, այս TRIPP-ի, ինչպես տեսնում են շատ, օրինակ, մասնագետներ։ Երբ որ փաստաթուղթը տեսնենք, թե ինչ կարգավիճակ ունի, այն ժամանակ ես կասեմ, ռիսկեր տեսնում եմ, Որոշ չափով հայտնի է, 76 Լավ, արդեն շատ ծանրացանք այդ բաները։ Բավարար է ասել, որ խաղաղություն կլինի։ Բավարար է այդ փաստաթուղթը ասել, որ խաղաղություն կլինի կամ արդեն բերել են խաղաղություն։ Իսկ հայկական բանակը չթողեցին, որ խաղաղության երաշխավոր լինի, այդ փաստաթուղթը ինչ խաղաղության երաշխավոր կարող է լինել։ Ես հետևյալն եմ ասում, տնտեսական հարաբերությունները, ցանկացած տնտեսական գործունեություն կարող է ինչ-որ չափով նպաստել խաղաղությանը, բայց խաղաղության երաշխիք երբեք չի կարող լինել։ Խաղաղության երաշխիք կարող է լինել միայն ու միայն այն կառույցները, ովքեր դրա վրա ազդելու ունակություն ունեն մեծ։ Պարոն նախագահ, երկրորդ նախագահ Ռոբերտ Քոչարյանը ասուլիսում իր տված նշեց, որ 2026 թվականի հերթական ընտրությունները ըստ էության առանձնահատուկ են լինելու, ի տարբերություն 2021 թվականի։ Դուք ինչ հույսեր ունեք 2026 թվականի հերթական ընտրություններից և արդյոք սպասում եք, որ այդ ընտրություններով հնարավոր է գլոբալ փոփոխություններ իրականացնել։ Դեռևս ինձ համար շուտ է գնահատական տալ 26 թվականի ընտրությունները։ Բայց մի քանի ամիս է մնացել և նախընտրական շրջան է Մի քանի ամիսը մեզ համար կարճ ժամանակ չի, որովհետև մենք բոլոր շրջաններում, Երևանի բոլոր համայնքներում ունենք գրասենյակներ, ունենք կառույցներ։ Նրանք, ովքեր չունեն այդ գրասենյակներն ու կառույցները, իհարկե պետք է իրենց գործը կատարեն, բայց մեզ ներքաշել այդ հիմա ինչ որ այդ մարաթոնի մեջ մենք չենք ուզում ներքաշվել։ Բայց քննարկել եք տարբերակը այլ ուժերի հետ միասնական դաշինքով մասնակցել ընտրությունների։ Ոչ, չենք քննարկում։ Պարոն նախագահ, Հնարավոր էլ չեք համարում։ Կարծում եմ, որ չէ։ Պարոն նախագահ, ես ներողություն եմ խնդրում, քանի որ դատական նիստը սկսվում էր, կապում էինք դատական նիստին, ըստ էության իմ հարցը կիսատ մնաց։ դրդապատճառներ, առանց դրդապատճառի ըստ էության պարոն Կուտյանը դուք նշեցիք, որ ինքնասպան չէր լինի, դրդապատճառ պետք է լինի, որ ինքը գնար այդ քայլին։ Ձեր թույլտվությամբ ես մի վարկած, որը տևական ժամանակ այս տարիների ընթացքում շրջանառվում է։ Ասում էին պարոն Կուտոյանը գնաց այդ քայլին, որովհետև նա կամ պետք է Սերժ Սարգսյանի դեմ ցուցմունք տար, կամ հայտնվեր բանտում։ Իսկ ինքը նախընտրեց ուղղակի ինքնասպան լինել։ Ոչ Սերժ Սարգսյանի դեմ ցուցմունք տար, ոչ էլ հայտնվեր բանտում։ Մեծ հարգանքով դեպի ձեր անձը, ես խնդրում եմ այդպիսի բաներ չտարածել։ Այդ ասում են։ Գիտեք, չէ՞, այդ հայտնի անեկդոտը այդ ասելու մասին։ Դուք էլ ասեք։ Այդ ով է ասում։ Ով ասում է, ղալաթ է անում։ Իսկ ինչ ցուցմունք պիտի տար Գեորգի Կուտոյանը Սերժ Սարգսյանի վրա։ ԱՕՑ տնօրեն էր, միգուցե շատ Հետո ինչ ԱՕՑ տնօրեն էր։ Հետո, հետո Վարկած է։ Նախագահ, եւ եկեղեցու Վարկած չի, այդ հերյուրանք է, այդպես բան չէր կարող լինել։ Եւ եկեղեցու շուրջ տեղի ունեցողի վերաբերյալ։ Պարոն Սարգսյան, տեսնում ենք, օղակը շարունակում է սեղմվել։ Դուք նշել եք, որ սպասում եք նաեւ կոնկրետ եկեղեցու կողմից, չէ՞, հորդորի, վեհափառի կոչին եւ այլն եւ այլն։ Մինչեւ կոչը հնարավոր չեք համարում որևէ սցենար, միջամտություն, որովհետեւ տեսնում ենք, որ հայ հավատացյալների շահերին են էլի արդեն դիպչում։ Մենք ինչ միջամտություն պետք է ցուցաբերենք։ Նկատի ունեմ ոչ թե միջամտություն, այլ գոնե հանրային ինչ-որ կոնսենսուս, պաշտպանություն, պաշտպանական մասին է։ Ոչ միայն, բոլոր քաղաքական ուժերի։ Ախր ես ինչի՞ պիտի բոլոր քաղաքական ուժերի անունից խոսեմ։ Ամենամեծ ինստիտուցիոնալ կուսակցության ղեկավարն եք։ Մենք մնում ենք խոնարհ մեր եկեղեցու հանդեպ եւ ամեն կերպ մնալու ենք հավատարիմ մեր գաղափարներին։ Եկեղեցին, կարծում եմ, ունի բոլոր հնարավորությունները իր կարծիքը ասելու, տարածելու։ Բացի դրանից, ունի բոլոր հնարավորությունները ներքին կանոնակարգով կարգի բերելու այն մարդկանց, ովքեր եկեղեցու սպասավորների մեծամասնության կարծիքով խախտում են օրենքները։ Այդ ներքին կանոնակարգերը բերել են դատարաններ, աշխարհիկ գործերի հետ խառը Սրբազանի կալանքը 2 ամսով երկարաձգվել։ Այսինքն, բա եկեղեցին իր ներքին կանոնակարգով չղեկավարվի, ումով ղեկավարվի։ Լավ, հիմա ինչ եք ուզում։ Մենք էլ ենք այդ հարցնում, էլի, ինչ Ունեք ավտոմատ, արի վերցնենք, գնանք։ Նիկոլ Փաշինյանի գործողություններում հանցակազմ տեսնում եք, թե ոչ, շատերը կարծում են, որ Փաշինյանը գործակալ է, եթե գործակալ էր, ապա երբ որ իշխանության եք, ինչու չէիք կարողացել այդ վտանգը կանխել, ինչու չէիք կարողացել վտանգը չեզոքացնել։ Ախր դուք այնպիսի հարցեր եք տալիս, որ պատշաճ չի։ Եթեներով սկսում եք, հետո ապա, հետո նորից եթեով։ Դուք Ինչ է նշանակում։ Ես չեմ կարող ասել, որ նա գործակալ է։ Մինչև չիմանամ, չտեսնեմ փաստաթուղթ, ապացույցներ չտեսնեմ։ Բայց որ նա ամբողջը մխտարեց, ամբողջը փչացրեց, այդ միանշանակ է, չէ՞։ Ամեն Բայց իր ինչ արեց։ գործողությունները ում են ձեռնտու՝ Թուրքիային եւ Ադրբեջանին, եւ մարդկանց մտահոգությունները կարող են այդ մասով Հիմա արդարացված ձեր լինել։ գործողությունները ինչ որ հիմա դուք փորձում եք անել, ընդդիմությանը ձեռնտու է։ Դուք փորձում եք ինձ պրովոկացիայի ենթարկել։ Բա այդպես եք անում, եթե ապայո միշտ այդպես է։ Հասկանում եք, այդ չի նշանակում էլի, որ ես ոնց ասեմ, որ թուրքական գործակալ է, եթե ձեռից տակ փաստաթուղթ չկա։ Ոնց ասեմ։ Իսկ հանցակազմ պարունակում է, թե չէ, սահմանադրությունը վերից վար տապալվում է, հիմա հանցակազմ պարունակում է, թե չէ գործողությունները։ Ես հանցակազմ պարունակելու մասին չեմ կարող ասել, բայց կարող եմ ասել բազմաթիվ խախտումների մասին եւ սահմանադրության եւ Հայաստանի Հանրապետության օրենքների։ Հիմա դուք բնորոշեք, դա հանցակազմ կա, դավաճանություն կա, գործակալի մասնակցություն կա, թե չէ, ինքներդ որոշեք։ Պարոն նախագահ, ձեր գործի հետ կապված ասեցիք Եռաբլուր անունը, այսպես կարծես թե հատուկ է շեշտվում։ Այդ տեսնում եք ինչ որ միտում հատուկ շեշտելու, հենց Բա հատուկ է շեշտում, մի հատ նայեք, տեսեք իշխանական լրատվամիջոցները ինչպես էին այս գործը ներկայացնում։ Այնտեղ Իսակովի պողոտա չկար, ամբողջը Եռաբլուր, Եռաբլուր, Եռաբլուր։ Տեսեք, Հ1-ը ինչպես էր ներկայացրել, իշխանական լրատվամիջոցները ինչպես են ներկայացնում, ակնհայտ չի։ Հուզական վիճակի վրա հուզական վիճակի վրա նայողների Այո, այո։ Պարոն նախագահ, Նիկոլ Փաշինյանը բանակի օրվան ուղղված իր ուղերձում անդրադարձել է ՀԱՊԿ-ին, նշելով, որ ըստ էության խոչընդոտ է հանդիսացել, որպեսզի միջազգային գործընկերները Հայաստանի Հանրապետությանը զենք վաճառեն։ Ձեր ղեկավարման տարիներին երբևէ ՀԱՊԿ-ը խոչընդոտ հանդիսացել է, որպեսզի միջազգային Ոչ, մենք ՀԱՊԿ-ի անդամ երկրներից էլ ենք սպառազինություններ գնել և ստացել, մենք արևմտյան երկրներից էլ ենք սպառազինություններ գնել և ստացել, մենք ոնց ասեմ, Չինաստանից և այլ երկրներից ենք սպառազինություններ գնել, դա մեր վատ սպառողին ինչ-որ բան խանգարում է։ Ասում են, մտավախություն է եղել, որ դրանք կտեղակայվեն Հայաստանի տարածքից դուրս միջազգային գործընկերների Այդ գործընթացի դիմադրության արդյունք է, որովհետև ցանկացած երկրի որտեղից որ զենք ես ձեռք բերում, ապա այդպիսի հավաստիացում տալիս ես թղթի տեսքով։ Հետո մինչև 18 թիվը մենք այդ զենքերը չէինք օգտագործում ինքնապաշտպանության համար։ Չէինք տանում Արցախ։ Այսինքն չիմացության արդյունք է, ինչ որ ինքը խոսում է, փորձում ենք ինչ բաներով արդարանալ, բայց չի ստացվում։ Պարոն նախագահ, իսկ Նիկոլ Փաշինյանը այս ընտրություններին ունի շանսեր ընտրվելու։ Ու չգիտեմ, հլա շուտ է դրա մասին խոսել։ Նախագահի կարոտ այսօր հանեցիք։